Արցախից Բռնի տեղահանված ավելի քան 100 մարդ ապաստան է գտել Արտաշատի սպորտ դպրոցի դահլիճում։ Ցավից ու կորստից բացի այս մարդկանց ընդհանուր ննջարանն է միավորում։ Բաց երկնքի տակ փողոցներում մեքենաների մեջ քնելուց լավ է, ասում են, ժամանակավորապես կմնան, մինչև տուն գտնեն։ Մեքենաների տեսեն գնում, տեսեն գնում, այս քաղաք, այն քաղաք, ոչինչ չի, ամեն ասում են դեղ չկա։ Դեղ չկա, մեկ էլ գյում շում այդ աղջիկս ոնց է իմաց չէ, որ աստեղ դեղ կա, եկել ենք աստեղ։ Դե մենք ինչ անենք, ուզում ենք մի տուն լինի, տեղափոխվենք, մեզ կերակուր շինենք, մեզ համար տեսի բաներ տան, քնենք մեջին, ամա չել ու միջև երբ աստեղ մնանք, ամա չում ենք արդեն։ Արցախում հողին է հավասարվել ամեն ինչ, մարտունի տունը, թորների երազանքները։ Արցունքները չի կարողանում զսպել 4 պատերազմ տեսած 75-ամյակինը։ 5 հոգի ենք, մեծ աղջիկա, համարսարան ընդունված գրիվս սկսվալա եկել ենք, տղան 26 տարեկան, պիտի ամուսնանա, իմ թորս։ Ընտանիքներ է կիսել պատերազմը, Սերյոժա պապը կնոջ ու մի թորան հետ է այս կացարանում։ Տղան ու հարսը հիվանդանոցում մյուս 2 թորներին են խնամում, գաղտի ճանապարհին են հիվանդացել։ Գորիցա եկալ եմ, տեսակ աստղ, մին 3 քորնի մաշինա մոգ եկալ եմ, հիվանդաց այն ապարեցում, ծղվա մեր չյամնի երեխի չի պահել, թոր տանինա, չեր պա երեխի։ Մեր լող Հարաբաղաց եկալ, լող, պես պես, հել է խլա, Հայաստան այն գյունեքին, հովագիրում, Ռուսաստանը կեցահարեն։ Ուզում են մեկ օր շուտ դուրս գալ փախստականների ճամբար դարձած սպորտ դպրոցից, բայց տուն չկա կամ վարձն է թանկ։ Մոտ 14,000 բռնի տեղահանված արցախցի է Արտաշատ եկել։ 3 անգամ մենք փախստական ենք, Բաքվից եկա Ղարաբաղ, Ղարաբաղից եկա Երևան 20 թվին, նորից գնացին Ղարաբաղ, նորից եկանք Հայաստան։ Սա ինչ կյանք է, որ մենք տանում ենք, Ղարաբաղ չի, այսօր չպիտի ընկնեին, բայց մեզ գցեցին։ Այստեղ ապաստանած արցախցիների մասին հասարակական կազմակերպություններն են հոգտանում։ Մարկոսն ու ընկերներն են գաղտականներին ապահովում սննդով, հիգենայի պարագաներով։ Անգամ մահճակալներն են իրեն գնել, տարածքն էլ Արտաշատի համայնքապետարանն է տրամադրել։ Այս մարդիկ պետության հետ առաջին ու վերջին անգամ առերեսվել են Գորիսի կամ Վայքի հաշվառման կայաններում, գրանցել են բարի ճանապարհ մաղթել։ Մի քանի ընտանիք արդեն դուրս են եկել, բայց մեծամասը ավել քան 3 գիշեր արդեն մնացելը ու բնականաբար մեն իրան դուրս չենք հանում, որտեղ միտքը եղելը, որ իրան դուրսը չմնան, ավտոյի մեջ չքնեն, փողոցի վրա չմնան և սնունդով ապահովեն։ Կամավորների բարի մարդկանց հույսին երկար մնալ չեն կարող, ամոթ է, ասում են, կյանքը վերսկսելու արցախցիների կամքը կոփել է ժամանակը։ Էդգար Ղուշչյան, Առաքել Օհանյան, Հայլուր։